այսպես իմ ֆիլմերը երկար կապրեն, որովհետև նրանք լի են սխալներով։ Ես ձեզ շատ եմ խնդրում, օգնեք ինձ նաև ավելի հասկանալ այն, ինչ դուք ասել եք։ Ինչ պետք է հասկանալ, ճշմարիտ եմ ասում։ Շատերի պատճառը ենթադրում։ Փորձում ենք բավարարական ֆիլմին մոտենալ։ Անձամբ ես հաճախ եմ բախվել խնդրին, որ իմ նկարանած նյութը ինքն է սկսում ինձ թելադրել, թե ուր տանել իմ գաղափարը։ Ուզում եմ իմանալ, դուք երբևէ բախվել եք գոնե երիտասարդ ժամանակ, եւ արդյոք արժե վախենալ դրանից, թե արժե թույլ տալ, որ նյութը միջամտի եւ գաղափարին օգնի կամ հանգարի։ Մի բան ասեմ, ուսանողներին, մեկ վախեցի ոչ մի բանից, բայց առաջին ֆիլմը անպայման ամենիշ ներդրեք, միայն առաջին ֆիլմի համար ներդրեք, դա է որոշելու ձեր բախտը, ձեր հետագայը։ Ես մոնտաժ չեմ անում, պատկերը երաժշտությանն է, ես մոնտաժ եմ անում, պատկերի զգացմունքը երաժշտության զգացմունքի է, դրան տարբեր է, դրա համար դրանց անհրաժեշտելի։ Ասեմ, դարձել եմ հետևում, բայց նայում եմ, հետաքրքիր բան է տեսնում։ Այո, ամերիկական եւ կորեական։ Մի քանի քանի։ Չայ, եվ չինաստան։ Չինաստան, եվ չինաստան, երեկ մեծ պետություն է, կարող եմ ասել, ձիխը դոր, պրիոստնացից, իստորը իտաշտեղ պրիստրպեղ, դանքով, իմ սիրած կիները։ Եթ դիմից հետո մյուս օրը աշխատանքի տեղում մենք սկսում ենք քննարկել տեսասպիրնը։ Իմ քննարկելը ոչ մեկին դուրս չէ գալի, որովհետև ես միշտ ուրիշ կարծիք էի, քան բոլորը, ուրիշ կարծիք ունեի։ Ծաշկեն լավ, ոչներն էին։ Ես էլ որոշեցի դրան կինոռեժիսոր դառնամ, որ խոսակցություն չեմ իմ։ Ուզենայք, թե եթե հնարավոր է, պարզ է, որ շատ դժվար է մի անգամ, բայց մի քանի նախադասությունով, որպես փոքրիկ դասախոսություն, հիմնականում ուսանողներ են, սիստեմի մաս, եթե այդպես սիստեմ հնարավոր է ասել։ Ես օգտագործում եմ ուրիշ կրիցիպ, ինձ միացնելը չի է դարձել, ինձ հետաքրքրում է դրանք իրաբաժանել իրարից, հեռավորության վրա դնել, եթե նրանց մեջտեղը օգտագործել ուրիշ պատկերներ, իմ կարծիքով այդ հեռավորության վրա գտնվող ռիսկավորված պատկերները իրար մեջ ավելի ուժեղ են խոսում, և ոչ միայն իրար մեջ են խոսում, այլ նրանք խոսում են մինչև անգամ իրենք մեջտեղում ընկած բոլոր պատկերների հետ։ Դա է պրինցիպը, մեխանիզմը։ Բացակապատկերի հետ, որ բացակայում է, բայց մոնտաժի շնորհիվ նա ներկա է, ֆիզիկապես ներկա է, բայց եթե խիրում լինես անատոմիայի նման, հերձես ֆիլմը, կտեսնես, որ այդ բանը չկա ֆիլմի մեջ։ Բայց էֆեկտը դու կստացել եք, տպավորությունը ստացել եք, որ այդ կադրը կա, դա է բացակապատկերը, հիմնականը։ Ո՞վ է։ Գիտեմ, բայց ինչ։ Նորից մեկա, ես իրան բռնում եմ։ Ես երաշխիտում եմ գիտել, ինձ պետք է այդ առանգություն է, իմ ես չեմ կարավարում եմ բացատրել։ Օրինակ ասենք Գորիսում մենք ընտարում են լեռնաշարը, եթե նայես այդ լեռնաշարը հորիզոնական ձևով շատ գեղեցիկ է, բայց ինձ պատկերը պետք է վերտիկալ, վերտիկալը քան գեղեցիկ չի, բայց ֆիլմի համար վերտիկալ է ինձ պետք, ապարատը ինձ համոզում է, որ հորիզոնական գեղեցիկ է, ասեմ քեզ համար գեղեցիկ, ինձ համար էլ գեղեցիկ, բայց ինձ պետք է վերտիկալ։ Դուք բոլորը գիտեք, որ Վարդերը շատ ոչ է,
Ներեցեք ամտունը մեզ արեց։ Մերսի բարձր։ Գալիքի Գարիկ Գրիգորյանի որը սկզբից մինչև վերջ աշխատեց Գերենցի ինձ հետ միասին ստեղծեց երկու վերջի ֆիլմերը։ Շնորհակալություն ձեր, որ եկել եք այս հանդիպման, շնորհակալություն ձեր համբերության համար, շնորհակալություն։